Դատարանն այսօր շարունակեց քննել պաշտպանների ներկայացրած միջնորդությունը Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցնելու վերաբերյալ։ Ռոբերտ Քոչարյանը կասկած հայտնեց, որ գործի չտրամադրված 600 հատորում կամ բավարար նյութեր 10 սպանությունները բացահայտելու համար։ Դիմելով Աննա Դանիբեկյանին, Քոչարյանն ասաց, թե հասկանում է, որ նա դժվար կացության մեջ է, հաշվի առնելով դատավոր Դավիթ Գրիգորյանի հետ տեղի ունեցածը։ Դանիբեկյանը հորդորեց ներկայացնել դիչքորոշում զուտ միջնորդության վերաբերյալ։ Դուք ձեզ ինքներդ չեք հետևում, մենք ձեզ հետևում ենք և տեսնում ենք, որ սա այն ցավոտ կետն է, որի հիշատակման պարագայում ինչպիսի ռեակցիա եք տալիս։ Բայց այնուամենայնիվ այս բանը դուք պետք է հաղթահարեք ձեր մեջ։ Ա թե սահմանափակել եք, թե կսահմանափակի։ Եթե ունեք միջնորդության ըստ էության փաստարկներ ներկայացնելու։ Օկեյ, միջև հիմա ըստ էության է։ Ես իմանամ, ես ունեմ ոչ ոք շարունակեմ, թե չշարունակեմ։ Շարունակեմ։ Շարունակեմ, շնորհակալություն։ Բայց այնուամենայնիվ որոշում եմ չշարունակել։ Որտեղ տեսնում եմ, որ դա ձեզ մի քիչ նյարդայնացնում եմ։ Շնորհակալություն, լավ եղեք։ Դատախազ Գևորգ Բաղդասարյանը հայտարարեց, որ պաշտպանների ներկայացրած բոլոր փաստարկներն անհիմն են ու ենթակա են մերժման։ Այնուհետև հակադարձեց պաշտպանների բերված յուրաքանչյուր հիմնավորմանը մեջբերումներ անելով օրենքներից ու սահմանադրությունից։ Սահմանադրական կարգը բռնությամբ տապալելու համար առաջադրված մեղադրանքի ձևակերպումից ակնհայտ է, որ մեղսագրվում են ամբաստանյալներին այնպիսի գործողություններ, որոնք կատարելու լիազորությամբ նրանք օգտված չեն եղել։ Ես դարձյալ մեղադրանքի ձևակերպումներ չեմ անում, մեղադրանքն ամբողջությամբ շուտով հրապարակելու նպատակով։ Այս միջնորդությունը այս փուլում ներկայացրել է այդ նույն պրոցեսի կրկնությունը և դատաներն արդեն իսկ արդարանալով և համապատասխան դատական ակտեր կայացնելով դրանց գնահատականներ տվել։ Միանում եմ բոլոր հիմնավորումներին, չեմ ցանկանում կրկնվել արգելդատան, խնդրում եմ ներկայացված միջնորդությունները հենց այդ հիմքով ներշնչանալ։ Դատարանը լսեց նաև տուժողների իրավահաջորդներին, Աննա Դանիբեկյանը հեռացավ խորհրդակցական սենյակ, Լիանա Ներսիսյան, ժամը լրատվական։